Բարև բոլորին, ձեր Դիլարազն է, ու այսօր մենք շարունակում ենք խաղալ GTA Online PlayStation 4-ի վրա։ Այսօր 6-րդ սեարն է, ինչպես ես խոսք էի տվել արդեն մի շաբաթ է։ Ու այսօր, ինչպես նկատում եք, իմ հետ ոչ Դավոնը, ոչ էլ Լևոնը, որտեղ իրանք մեջ չէին, ու իրանց էր հարմար չէր։ Անցած սերիայից հետո, եթե հիշում եք, իմ մեքենան, եթե հիշում եք, Zentorno-ն կապույտ էր։ Եթե նկատեցիք, հիմա գազրագույնն ու դեղինը, տակից էլ գազրագույն նեոնները ու շորերս էլ եմ փոխել, բաց կապույտ ջինս, սպիտակ շորեր, անցերում է, բայց դե սպիտակ էր, բայց դե ես փոխել եմ, ուրեմն եթե Լամառը տենում եք Էլդին, անցած սերիայում ես պատմել եմ ձեզ թե ինչ է, Lowrider-ների Ավնալենյան ես ու Լևոնն էինք երբ որ ես էս սերիայում չեմ նկարել Lowrider-ը, որովհետև մի ժամը փորձում էի նկարել ես, ուղիղ մի ժամ Lowrider-ների միսիայի վրա ինչ որ վիդեո ու անընդհատ ռանդոմ մարդիկ էին ընկնում, ու նենց մարդիկ, որ հա կռվում էին իրանց հետ ու հնարավոր չէր ուղղակի խաղալ ու շատ անհաջող սերիա կլիներ, եթե ես տենց նկարեի։ Եկեք այս սերիայում երևի մի հատ գնանք նախ առաջին խանութ, զենքի խանութ, ամունացիա, որը շատ մոտիկ է։ Հետո կգնանք արդեն գոնկաների։ Մյուս սերիայում երևի Դավոն կամ Լևոնը կլինի իմ հետ, կամ երկուսն էլ իմ հետ կլինեն միանգամից ու կգնանք Heist-ի, Ագրաբլենիայի մյուս սերիայում։ Ուրեմն այս սերիայում մենք եկեք նախ առաջին մտնենք ամունացիա։ Հետո կգնանք ուտելիքի խանութ, որ ուտելիք առնենք։ Ինչպես ասում եք, ես հիմա 57 հազարն եմ, իսկ Lowrider tuning անելը 400 հազար է, 51 հազար դաժե։ Դրա համար Lowrider tuning չեմ անում։ Ուրեմն պարաշուտ էլ ենք առնում։ Սրանց tuning ամեն ինչ մաքսիմալ երևի, երևի։ Բոմբերից առնենք, եկեք 25, վերջ երևի, հա։ Հիմա եկեք գնանք շորի խանութ, նե, շորի խանութ, ուտելիքի խանութ, մեկ է էս, էսով է, էս, էսով է։ Մեկ է էս սերիայում, եթե ձերս մի տեսակ ուրիշ ձև է կամ հազամ, կամ ինչ-որ տենց բան, դրա համար կներեք, որովհետև ես հիվանդ եմ մի քիչ ու կարող է հազամ կամ ձենս մի պահ ուրիշ ձև լինի, փոխվի, ինչ-որ տենց բան։ Օ, չէ, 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 նայեք, նայեք, մեկը իստրիբիտելով է, նայեք, էս իստրիբիտել է թռցրել է։ Հիդրա։ Ես թռա ստեից։ Հենա մի հոգի էլ։ Վայենի բազա են մտե։ Վայքու, վայքու, չէ, չէ, չէ։ Վայքու, մի կերպ է, մի կերպ թռանք։ Ուրեմն եկեք գնանք ուտելիքի խանութ, այսինքն հասարակ։ Այնպես տեղ գնանք, որ մարդ չկա, վсё, գնացինք։ Չնայած մոտիկ է, կարող է մարդ լինի, բայց դե նայեք, նայեք, գմփստում է այս սաղին։ Դες մարդիկ են լինում, այն որ իստրիբիտելը գողանում են, մարդկանց, սաղ մարդկանց գմփստնելով, գրիֆերներ են, տենց լինում։ Ասենք Minecraft-ում են գրիֆեր ասում, չէ, ստեղ էլ տենց մարդիկ կան, էլ գրիֆեր են կոչվում։ Տես բաներ են անում։ Էլի էս բենզակալոնք է։ Օրորա, չէ, չէ, նայեք ինձ տեսել է քարտեզի վրա։ Մտնեմ խանութ, նախ ոչ մի բան չի կարա անի։ Խանութը փակ է։ Ջան։ Մի հարկան։ Նոր տեսաք, էս մարդը չկար։ Տեսաք։ Ընդհանրապես չկար։ Սենց բան ես էլ չէի տեսել։ Է, ի՞նչ է։ Это вертолёт։ Լավ, առանք ինչ որ մեզ պետք է։ Հիմա եկեք մի հատ էստեղից հեռու գնանք։ Քանի ավտոս չեն տարակցել, նայեք։ Նայեք, էստեղ են հարյուրի տակ նայեք, փախնում է, ոնց կարում է, մի ֆառով։ Լավ, եկեք հիմա ես միացնեմ ու հասարակ գոնկեք, չի, հիմա որ դուք տենեք ինչ ձևի գոնկեք, հա։ Ես էս գոնկեքը իմ դուրգեից մեկն է ինձ կանչել, ես մտա, մի քանի անգամ անցա, ու ես իմ գործը ունեմ սարքած, այսինքն դիլանների մեջ, որ գրեք, եթե ուզում եք իմ սարքած գործը անցնեք, կարաք գրեք ինչ որ պայսկավիկում, Rockstar-ի սայթում, այսինքն գրեք Mortal Kombat, դե կբերի, գոնկեք, սկսեցինք, մի հատ նկարն եմ, հասկանում որ մեկից սկսենք նոր, նա, եկեք սրանից, էսի ամենաբարդն է, որովհետև, եկեք այդ դրանից սկսենք, այ ամենաբարդից սկսենք, ամենահեշտից սկսենք, էլ իմաստ չի ունենա։ Մի կռուկ, եկեք երկու։ Հա։ Ու հիմա դուք տենաք ինչ բարդ գոնք ա, կարող ա տենալուց ասեք՝ հա լավ, հեշտ ա, ոնց չես կարող էդի անցնես, բայց դե ինքը շատ բարդ ա։ Եկեք դնենք, հա, մեր Զենտորնոն, որտեվ Զենտորնոն բարակ ա, արանքներ են դե պետք ա անցնես, եկեք էդ։ Ասենք մեր գոնկայի մրցույթը ու ես մենակ եմ մրցույթ կպնում, լավ, թեկուզ ասենք, տենց ասենք մրցույթ, բայց ես մեկը մենակ եմ։ Ու լսի մրցույթ չեղավ։ Այսի հետաքրքիր ա մի քանի հոգով անցնել, որտեվ որ խաղում էինք, էլի սենց մի քանի հոգով էինք անցնում, մեկը նենց էր ներվային ասել, որ չէր կարող էսի անցնել, գոռում էր, ճղում էր իրան մեջտեղից։ Էս դեմի մասը, օր, Էս դեմի տարակեցի, չէ։ Հա, լավն էր, տեսեք ոնց իջա միանգամից։ Ուրեմն, էս գոնկայում նայեք, դեմ, էս մասերը հեշտ է, ուղղակի ես մի քիչ եմ կարող էս մասերում քշեմ։ Էսա նայեք բարդը սկսում է, էսա մի քիչ ենք գնում ու նայեք ինչ բարդ է սա լինելու։ Ինչ դեբիլություն է, էս ավտոն ֆրցնում եմ։ Վայքա։ Նայեք, էս չեմ կարող։ Էսի հետ, սրանք հետ։ Նայեք, անցանք էս checkpoint-ը, 3 checkpoint-ից ու վсё, բարդը սկսում է։ 1, 2, վсё, սկսեց, նայեք։ Նայեք հիմա ինչ insane ա ու դժվար ա։ Նայ, ֆռում է սենց։ Հիմա կասեք հեշտ ա, բայց հեշտ չի, նայեք, պետք ա հասնես են, ընդ պատերի վրով գնաս, ու շատ բարդ ա։ Նայեք, գնացինք, հիմա առաջի դեմքից ավելի բարդ ա, ընդհանրապես։ Նայեք, հիմա սենց պետք ա գնաս, սենց, հետո սենց ու ես, նայեք, վсё, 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 նայեք։ Օր, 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 վայքու, համարյա, չէ։ Ափսոս։ Լավն էր, բայց այս կարգի բարդ ա, հələ սենց մի 4 հատ է գոնկ կա, տենց էս տիպի չէ, բայց էլի բարդ են։ Սենց բարդ է մի հատ կար, էդի արդեն հնարավոր չի անցնել։ Վայքու։ Ես էս գոնկեն որ չկանա ասեմ, ոչ չեմ ներվայնական ինչ որ տենց բան, ուղղակի դուրս կգանք, մի քանի փորձ չէ, հա, երկար ժամանակ չի ստացվի, որտեվ մենք էս գոնկան որ խաղում ենք, երևի մի 30 րոպե, չէ, ինչ 30 րոպե, 40 րոպե, դաժե ավել, էս գոնկայի վրա տանջում ենք, ու գմփ մենք։ Առաջ դեմքից եկեք հələ փորձենք, տենենք հələ կստացվի։ Ես բան չեմ հասկանում, նայեք, հիմա ընդհանրապես բան չեմ հասկանում։ Էն, ծռանք։ Ահա, առաջի դեմքից։ Դուք պատկերացնում եք, եսի GoPro-ով, GoPro-ով ասում եմ, պրոյեկտ։ Առաջի դեմքից տեսաք, անցանք լրիվ։ Առաջի դեմքից։ Միամիտ է, չգիտեմ ոնց, պատկերացնում եք, եթե Oculus Rift-ով ասենք խաղաք ու տենց առաջի դեմքից տենց այդ տենց բաների վրով գնաք։ Oculus Rift-ը չգիտեք, եթե չգիտեք ինչ է, դա վիրտուալ իրականություն է, որը տենց հագնում եք ու ոնց որ իսկական լինի որ գնում եք, բայց տեսաք, ես ուղղակի զարմացա, առաջի դեմքից, առաջի դեմքից, երրորդ դեմքից չեք կարած անցնեմ, առաջի դեմքից անցա։ Առաջի անգամ։ Ուզում ասեմ առաջի անգամ, առաջի դեմքից, առաջի անգամ առաջի դեմքից անցանք, բայց շատ զարմանալի էր, ես չգիտեմ, ես ոնց անցա առաջի դեմքից։ Թե բախտս բերեց, թե ինչ-որ հաջողություն էր, թե ինչ-որ տենց բան, բայց կարևորը անցանք ու էն էլ առաջի դեմքից։ Գնացինք, հիմա նայեք, հələ մի հատ է տենց կռուկ կա երկրորդ, հələ այստեղ ամենը, այստեղ էլ ասենց բարդ մի քիչ։ Թռնում ես, գնում ես։ Սե մի հատ տեղ կա զաբորի վրով, պարիսպի վրով պետք է թռնենք։ Օր, այ սրա հետ է։ Օй։ Այս ավտոն այս սերիայում չգիտեմ, ճռիկներ ասենց անում, չեմ կարող ֆրցնեմ։ Կարող առաջի դեմքից խաղամ այս սաղ սերիան սենց կարողանամ անցնեմ։ Դմբ։ Չի սենց ասենք, երևի սենց ասեմ, մեկ էլ Էս անցնելու եմ, էս անցնելու եմ, եկե վերջի մոմենտին ընկնեմ ու գմբ։ Տարակի ավտոն։ Եկեք առաջի դեմքից այն թռնելու պահ կար, մի հատ էլ եկեք էդե փորձենք անցնենք առաջի դեմքից։ Այստեղ եմ ասում։ Տենենք առաջի դեմքից էլ է ինչ ձև է։ Դե որ ֆռաց ֆռաց եկավ կանգնեց։ Օհո։ Լավն էր։ Բայքը։ Դե հիմա նայեք, գնում ենք էլի հասնում ենք այն տեղը ու այդ տեղից սկսում ենք առաջի դեմքից խաղալ, փորձենք։ Եթե այս անգամ առաջի անգամից ու առաջին դեմքից կարողացա անցնեմ, դա ուղղակի հաջողություն է։ Լավ հագա ծառին։ Վсё, նայեք, միակի վրա մնաց։ Եթե, ասենք, գմփում է ձեր ավտոն, էլ նորից չեք սկսում, իսենք գոնկեքի մեջ եթե տենց բան լիներ, ուղղակի ապուշություն պետք է լիներ գոնկեկը։ Պետք է եռանկյունը սխմած պահում եք, կամ PC-ի վրա չգիտեմ ինչ եք սխմում, չեմ խաղացել ես ընդհանրապես PC-ի վրա, սխմած պահում եք, ինքը նորից տենց, լռվեց։ Նայեք, սխմած պահում եմ, возрождение։ Դե գրում է։ Գոնկայի ամենասկզբից էլ է գրում։ Ինչ սխմեք, որ նայեք, գնաց։ Չէ, լավ, եկեք մի հատ ուղեմ։ Չէ, չէ, ահա, նայեք։ Չէ, լավ, այս անգամ չեղավ, այս անգամ արդեն ես հույս ունեի, որ առաջի անգամից արդեն կանցնեի, բայց դե չէ։ Գնացինք, ֆռացինք, այստեղ ամենաբարդը։ Ահան։ Ահան։ Ահան, ու ահան։ Ահան, ու ահան, շուռ եկանք։ Լավ, եկեք մի հատ երրորդ դեմքից նորմալ։ Առաջի դեմքից համարյա անցնում եմ, երրորդ դեմքից ընդհանրապես չեմ կարող ոչ մի բան։ Ահա, նայեք, ստե նայեք։ Էս ինչ է։ Առաջի դեմք ես դնում, սենց միանգամից գնում ես։ Բայց առաջի դեմքից էդի ավելի հեշտ է, դες սենց ասեմ, որովհետև այդ ուղղակի իմ բախտն է բերում, առաջի դեմքից ընդ աջ եմ սխմած պահում, ինքը տենց ավելի հեշտ է գնում։ Տենց որ ներքևով է գնամ, էլ հույս չկա, դրա համար են այս գոնկեն այդքան բարդ սարքել։ Ես այս գոնկեն, որ առաջի անգամ անցա, էդի եղել է երրորդ դեմքից, առաջի դեմքից չեմ անցել, այնա որ առաջի անգամ անցա, դուք տեսաք։ Երրորդ դեմքից եմ անցել ու երրորդ դեմքից ավելի հեշտ է միշտ։ Ուզում եմ ասեմ, մեքենա գոնկա կպնելու վաղ, բայց մեքենա քշելու վաղ հավես է առաջի դեմքից, նայած ոնց դե մարդիկ ասում են առաջի դեմքի հեշտությունը։ Դե էլի։ Օր, օրը։ Նեք, լռվեցի, վсё։ Մի հատ է։ Չէ, այս անգամ պետք է անցնեմ։ Թեկուզ շատ վատ գնամ, պետք է անցնեմ։ Նե, պետք է մի քիչ ավելի հեռվից գամ, բայց դե հա որ ձևի դիք է, դրա համար։ Եկեք լավ մի հատ է առաջի դեմքից փորձենք նավսակի։ Գնացինք։ Էլի առաջի դեմքից, էլի, էլի ու էլի առաջի դեմքից անցանք։ Տեսա՞ք։ Իսկ չգիտեմ, էսի երևի բախտս է բերում, հաջողություն է, էսի ահավոր ձևի, բախտս բերեց երկրորդ անգամ արդեն, չգիտեմ։ Հələ սենց երկու, չորս հատ է գոնկա կա։ Ուզում ասեմ, այս սերիայում երկու հատ կանցնենք, որովհետև մյուս սերիայի համար այս գոնկը չեմ ուզում պահեմ, որ արդեն Դավոյի Լևոնի հետ մրցույթ որ կպնենք, դրանք հələ իրանք ինչ ռեակցիա կտան այս գոնկային հենց, կամ ուրիշ գոնկայի, որովհետև մի հատ ամենաբարդ գոնկեն GTA-ն որ ես խաղացել եմ, էդի GTA Online, չգիտեմ ինչ էր կոչվում, ու այդ գոնկեն խաղացել ենք, փորձել ենք անցնենք 3 ժամ, հետո տեսանք չենք կարող, դուրս եկանք։ Նույնակ մենք չենք էլի, մի 10 հոգի է կարող են, ու առաջի տեղը ամենա 2 ժամ 45 րոպե, ինչքան գիտեմ։ Դե ինչ, մենք շարունակում ենք, ավտոն ջարդ ու փշուր ընելուց հետո գնացինք։ Ես հասկացա խիա բարդ այդքան, հո համարյա տեսաք, սկսելով գնաց։ Ես հասկացա խիա թեքելու վաղ այդքան բարդ, որտեվ սա փոսերա ու լրիվ լեռները, դրա համար էլ տենց բարդ է։ Բայց այստեղ արդեն ինձ տեսակ հեշտ է, այստեղ թեքել, բայց ես միշտ հագնում եմ, հա հիմա չհագա։ Всё, ֆինիշ։ Անցանք այս գոնքեն։ Եկեք հաջորդին արդեն գնանք, անցնենք հաջորդ գոնքային, 8000, նորմալ է։ Հա, սալյուտ է ցույց տալի, այսինքն այդ ֆիշկը, որ ինքը ցույց տվեց, կոչվում է սալյուտ։ Այսինքն նրա հետ սա։ Ու գնում ենք, ա, չէ, էս այդ գոնքեն չկա։ Լավ, եկեք մի երկյան պաուզա, որովհետև շատ երկար կտևի, ես մինչև մտնեմ, ցույց տամ ձեզ ոնց եմ մտնում նորից էլի ընտրում։ Եկեք մի երկյան պաուզա, ես այդ գոնքեն ընտրեմ ու նորից կշարունակենք։ Ես ընտրեցի գոնքեն ու եկեք շարունակենք, այս գոնքեն են հենց բարդ է էլի։ Իմ մոտ անուններով ես արդեն հասկանում եմ։ I love wall ride, ինչպես սկացաք, այս գոնքեքը Rockstar-ը չսարքե։ Ճիշտ, կարող է Rockstar-ն սարքե, բայց սենց գոնքեք Rockstar-ը աստե չէր սարքի։ Մարդիկ են ինչ-որ ուրիշ սարքել։ Գնացինք։ Այս գոնքեն ավելի հեշտ է, բայց այնի։ Ուղղակի իմ մոտ այն գոնկայից մի հատ կա ավելի դժվար, ուղղակի այնի արդեն կլինի մյուս սերիայում, երեք հատ գոնկա մյուս սերիայում ավել։ Ես ուզում եմ հələ իմ գոնքեն սարքեմ ու ավելի բարդ։ Որտեղ թե գոնքը սարքել չէ։ Օ, լրիվ I believe I can fly այդ մոմենտն է։ Ու գմբ։ Ստեյզախ։ Ու ստե նայեք, մի հատ սենց բարձր, հիմա չէ էլի, սենց բարձր մի հատ տրամպլին ա լինելու։ Պետք է բարձրանաք վերև, ահա որ ձևի, երկար։ Ու այստեղ թռնում ենք։ Մենք զուր չթռնեմ։ Всё։ Հիմա հələ որ հեշտ է, ուղղակի ճանապարհներով ենք գնում, բայց դե հեսա նայեք։ Վայ։ Ստեից, ու ինչքան գիտեմ, տեսամ, երկու, այդ ոնց էր կոչվում, մոռացա։ Երկու հատ սլակներից էլ անցնենք ու գալիս է, ասենց մեծ ուղիղ ու բարձր տրամպլին է, բարձր մենը, ամենաբարձր շենքը։ Մի երկյան պաուզա, մենք սա կշարունակենք։ Դա ինչ, մենք շարունակում ենք։ Ուղղակի արդեն ձեզ զսրեցին զանգելով։ Ահա։ Գնացինք։ Այ ո՞ւր է տրամպլինը, ա, հենա, հենա, հենա։ Համարյա հասանք։ Չէ, էսի չէր, ոյ։ Grove Street, տեսաք, մտանք Grove Street ու թռանք։ Վայ, քո։ Գնացինք, դե որտեվ տրամպլին էր նկարեց, հնարավոր չի, ասենք, ես գոնկայի մեջ խփեմ թեկոզ, բայց դե էլի ես գոնկան էլի էպիկ ա ու էլի, օ, տեսաք։ Այդպես ես չգիտեմ, այսօր ինչ ա հետս կատարում, տես տրուկներ եմ անում միամիտ։ Հա, հենա, մոտիկանում ենք, լավ, հիշեցի։ Նայեք։ Թե չէ։ Մի արկյան։ Օդում ա, հա, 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 էտա։ Էտա, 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 էտա։ Ուրեմն, նայեք, ինչ բարդ ա այս մեկը։ Նայեք, հələ ինչ երկար ա։ Այ քու։ Նայեք, այդքան պիտի մինչև վերջ գնաս ու թռնես, տեսաք։ Հələ եկեք մի հատ առաջի դեմքից էլ, եթե էսի անցա առաջի դեմքից, ուղղակի չգիտեմ։ Հրաշք ա։ Չէ, լավ, այս մեկը չեմ կարող արդեն առաջի դեմքից, այն ուղղակի չգիտեմ։ Էսի են մեկից բարձ է, հա, ոնց հասկացես, տրամպլինի համար եմ ասում։ Չէ, այս չէ, որտեվ այնի պատից պատ է իր թռնում գնում։ Իսկ էսի չէ։ Ուղղակի այս տարակելու բան, այ քու ջարդ ու փուչուր։ Ավտոյից ատարը մնաց, այ չի, Զենտորնոյից ատարը մնաց։ Մեն այ կարևոր է այն տրաքելու բոշկին չկա, ահա։ Այ տրաքելու բոշկային չկպնեմ, թե չէ ես է հետը կտրաքեմ, էդի ինադու են դրել է, որ խանգարի, որ մարդիկ չկանեն անցնեն։ Ուղղակի այն մի գոնկեն նենց էր արած, որ առաջի դեմքից թեկուս, համարյա, համարյա, մի քիչ էր մնում։ Այ որ GTA Online-ում կամ GTA 5-ում թերապես ավտոյին մեջ թևերը ավելացնեն, օդի մեջ քշես լավ կլինի։ Նայեք, այ դրա հետ էի։ Գնացինք։ Այս մեկը պետք է ստացվի։ Օ, այս մեկը вообще չգիտեմ։ Ավտոն լրիվ փշրինք։ Չէ, ես էս գոնկեն անցել եմ, ուղղակի չգիտեմ, այն ոնց եմ արել, որ ուղիղ մինչև վերջ այդ բոշկային։ Պետք է նայեք, մեջտեղ է մնաս ու չգիտեմ, հավասար կշռություն պահես, որ չընկնի մեքենան։ Այ ես դրանից ներվայնանում եմ, որ էդի դրել են, տարակեցի մի բանը։ Չհասցրեցի օդի մեջ ռեստարտ տամ։ Այ, սի զզվեց արդեն։ Լավ, այս մի անգամ, թեկուզ գոնե այս մի անգամ։ Այդ ինչ անեմ, որ նոր ոնց էի գնում այդ դրա կողքով։ Ինչ անեմ, հետի մի ձև տրակցնել չի կարելի, այ զենքը օգտագործել չի կարելի, ափսոս կտրակցնեի, որ չխանգարեր։ Միակ ձևը էս է։ Не в ту сторону, էդի գրեց ու խանգարեց ինձ, փագում է այդ դեմը։ Չէ, այս մի գոնկայի վրա ավելի երկար ենք սենց մնալու, մինչև քանի այն մեկը ավելի շուտ անցանք, քանի որ այս զիբիլն է խանգարում։ Չէ։ Դե եթե սենց անցնենք, չէ, չէ, սենց որ ընդհանրապես ոչ մի բան չեմ տենում։ Հիմա եկա ուղիղ դեմը, ոնց անենք, ինչ անեմ, էդի տրակցնեմ, չի լինի, է, խփելով, ավտոյով կամ խփեմ ինչ որ տենց վառնեմ։ Եթե սենց։ Դե, ինձ թվում է, թե սենց մի հատ է կարող է։ Ահան։ Էլի առաջի դեմքից։ Տեսակ, էլի առաջի դեմքից։ Էս ի՞նչ է, էս ի՞նչ է կատարվում։ Էլի օ, հələ երկրորդ կռուգ եկա տենց, իզուր եմ երկու կռուգ դրել, բայց էլա ոչինչ, էլի փորձենք անցնենք։ Տեսեք, էլի առաջի դեմքից չգիտեմ հետս ինչ է կատարվում, ես առաջի դեմքից դնում եմ, անցնում եմ այսօր սաղ գոնկեքը։ Նայ, գնաց երկրորդ կռուգը, հիմա ահագին պետք է քշենք։ Էլի ճանապարհներով ու քշում ես, քշում ես ու գալիս է վերջում մի հատ բարդ բան, ես գիտեի հենց այն մեջտեղներից է։ Այ ես իմ գոնկեն որ սարքեմ, ես չգիտեմ ոնց, օ, էսի շատ թույն էր, չգիտեմ ուր է լրիվ։ Եռանկյուն եկեք։ Ես իմ գոնկեն որ սարքեմ, չգիտեմ ոնց են շատ բարձր տրամպլին դնում, չնայած հիմնականում հեշտ է, ուղղակի չգիտեմ որտեղ դնեմ, որ գան թռնեն ու կռուգները պետք է դնես 121 կռուգ, չգիտեմ, խի։ Մինչև այդ կռուգները շարում ես, այսինքն կռուգները չէ, էլի այս սրանցից, այս սրանք որ անցնում ես դեղինի մեջով 121 հատ պետք է դնես, մինչև ես էդի շարում եմ, հավես չկա, տենց պետք է մի ժամ շարեք, իսկ մի ժամ չի, ում է պետք որ մի ժամ շարես ու 5 րոպեանոց գոնկա լինի։ Օրինակ, չգիտեմ, խելացան, սաղ Donkey Kong-ը տենց որ սարքում ես, էլի։ 121։ Կամ քիչ է կարաս, բայց ես դե արդեն չգիտեմ ձև ոնց են անում։ Ահա, համարյա։ Համարյա հասնում ենք, համարյա։ Մի քիչ մնաց։ Էս էլ անցանք, էս էլ ու հագանք, ինչպես միշտ։ Կարող է էլի այնտեղը թռնեմ, էլի կպնեմ, տենց սալդո տամ։ Հա, էս էր, հա, որ կպա սալդո տվեցի։ Հենա արդեն երևում էր այնտեղ։ Հա, չէ, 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 էս չէր։ Հենա տեսակ են թռնելու տեղը արդեն երևում էր, որ պետք է ֆրայինք։ Հենա որ գոռաց։ Ես էլ լսեցիք։ Էս էր, էս էր, այս է։ Թռա կպա այն գրուզավիկի ծերին ու սալդո տվեցի։ Հա, համարյա, հա, նայեք, վերջում անդե։ Ստեյցը ֆռում ենք։ Սենց գնում ենք ու էլի հայտնում ենք ես իմ որտեղ։ Հա, սենց։ Всё, էլի նույնը։ Նայեք, շատ, շատ ներքև ես, ալ ճիշտ, ներքև ես անում, շատ ներքև ա լինում, վերև ես անում, շատ վերև ա լինում։ Չգիտեմ, մեկ-մեկ ա այդի ստացվում, հազարից մի անգամ, որ կարող ա ձեր բախտը բերի, տենց հավասարակշռությունը պահեք ու գնաք։ Օրինակ սենց, որ իմ մոտ չստացվեց։ Չէ, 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 այ քու։ Այդ բոշկե որ չի, այ քու, հիմա սավսեմ վերև։ Հիմա էսի պետքա, եկե մի բան անենք։ Ա, համարյա է, չի ստացվում, անցած անգամ ոնց արեցի, չգիտեմ, առաջի դեմքից։ Այլ, մեկը այդ առաջի դեմքը, այդ, այնքան ասացի առաջի դեմքը էլ չի լինում։ Եվ իդի հաջողություններ ու տենց, բախտս բերում էր։ Հիմա այնքան ասեցի, ինքն է զզվեց արդեն ու всё, այլ արդեն։ Հիմա նայեք, вообще։ Ինձ թվում է բարձրանալու մոմենտին, հենց այն վերջի մոմենտին, այն բոշկայի մոտ համարյա հələ չասած մի քանի քայլ հետ։ Պետք է թեքեմ առաջի դեմք արդեն։ Օրինակ, նայեք, այ այստեղից։ Այսի, օ, էս ուր։ Լավ, հասկացանք դե արդեն։ Գնացինք։ Dump։ Շտարակ է, չէ։ Այս բոշկեն արդեն մի գոնե GTA մոդ դնեի, որ տարակցնենք։ GTA մոդը, եթե չգիտեք ինչա, GTA մոդում կարող եք պիստոլետ անեք, ասենք, գոնկայի վաղ ինչ որ մարդ է ձեր հետ խաղում, խանգարեք, տարակցնեք իրան, կամ ինչ որ տենց բաներ անեք։ Հենց մի հատ լավ հագ ա վերցում ու գնացինք։ Եթե էս է առաջի դեմքից անցա, այս սերիայում արդեն կլինի, որ այն առաջի գոնկը, եթե տեսաք, որ անցնում ենք, էդի, չգիտեմ, երկու կռուգներ, եթե տեսաք, առաջի, չէ, առաջի դեմքից ա, էլի, առաջի դեմքից երկու կռուգներ անցանք։ Հիմա եթե մի կռուգը, սրա մի կռուգի վերջին նկատի ունեմ։ առաջի դեմքից անցանք սենց էքստրիմ բաները, հիմա եթե էսը անցնենք առաջի դեմքից, էս մի կրուգն է, բա ոնց կանցնենք, էս բոշկեն մեջ չի թողի, այսօր երևի անցնենք։ Մի 100 անգամ պետք է սենց գնամ, որ Ահան, հա, վсё։ Երրորդ դեմքից էսի։ Հələ ոչինչ։ Կարևորը որ անցանք գոնե։ Համարյա հասանք ֆինիշ։ Վсё։ Անցանք։ Իսկ համար էլ չէի կարող անցնել, բայց դե անցանք։ Վերջապես։ 8408։ Հիմա իմ մոտ наличныйում կա 20 թե 30։ Салют։ Եկեք դնենք նրա հետ սա։ Դե ինչ լավ, եկեք վերջացնենք, մյուս սերում երևի արդեն էլի գոնկեկ կլինի ու տենանք էլ Դավոն ու Լևոնի չրակցա կտան այս գոնկեկին։ Չենք մոռանում բաժանորդագրվել ալիքին, դնել լայքեր, գրել կոմենտներ, ձեզ հետ Ռազն էր, կհանդիպենք հաջորդ սերներում։ Ստեսյուն։